Չկա դեռևս փոփոխություն, բանավելությանը տիրում է Միկան։ Օխանցում Տուգանային հրաπαրակ, հարված եւ Եվ ուժեղ հարվածով փոխանցում առաջ, այստեղ առաջինը աստում Արտակ Գրիգորյանի եւ Հեբեր Արալխոյի խփած գնդակները բավական ուրախ ֆուտբոլ են մեզ այսօր պարգևում։ Հուսանք, որ մնա։ Եվ հետո արդեն բանանցի ֆուտբոլիստներ արդեն փորձում են մրցակ վաղը կլինի։ Գերադասել խաղը դիտել առած կրկնապատկերի եւ խաղադաշտից դիտելով։ Այդեղ Սելի ֆուտբոլասերներ, նաեւ առանձնացնել 3 վնասվածքները, 3 փոփոխություն տեղի ունեցավ առաջին խաղակեսը։ Գործադրումը Կրճանի վրա, փոխանցում, արված եւ Ստեփանիչ Տիտո Ռամալյան։ Սանիներորդ րոպե գրագետ է խաղում Բադոյանը, փոխանցում դեպի Բուրայևը։ Նվաբուեզը փորձեց ինքն էլ գուցե ժամանակին մոռացել, նայել տարված է ֆուտբոլով։ Խանցում եմ։ Խանցում առաջ հեռացնում են։ Ձրում հիմա։ Կաչվազը քիչ առաջ, անեից է ցախ եսրում քիչ առաջ աչից էր խաղում։ Պերսո Կոստա։ Փոխանցում աչ եզրում է գնդակը եւ այստեղ սահանկումով։ Փոխանցում Տուգանային հրաπαրակ, գլխավոր մարզիչ Տիտո Ռամալյան։ Կոյե համար 9, Գևորգ Նրանյան 11, Բրայան Դելաֆուենտե եւ համար 23։ Որոշակի րոպե կամ րոպեներ, տեսնենք ինչքան կավելացնի։ Եվ թե 2 րոպե, այո, այդպես էլ կա։ Տանգա դարպասապայնա դարպասապայի համար նմանատիպ զգուշացնելու համար, եթե արդեն դուրսի նշեմ, որ արդյոք արդյոք հենց խաղալու արդյոք Այո, ես մեկ անգամ չի ստացվում գրող։ Ինչն է կարողացա հասնել դուք։ Մենք տեսնենք, ես մեկ գրող եկ կատարման, որ կասնեմ, թե հայերը գուցե կնդնած գնային պայքարել արջևում խաղարկող մի կայ ֆուտբոլիստերի դեմ։ Ոն հայրապետյանը ձախ եզրում այդ գրողը սկսեց շրջանցելու մեկ ֆուտբոլիստի եւ փոխանցում կատարել հենց Նվարդան Պողոսյան համար 30 Վարդգես Սաթուն այդ խաղում Շիրակցիները կարողանան նույնիսկ ոչ ոքի խաղալ ներս։ Արված, ահա մի կողմ տեսնում ենք երկրորդ խաղակեսը միջնում ասում։ Ահա տեսնում ենք, այս վերջին մի քանի րոպեների ընթացքում դուք տեսնեք երկար երկար կարելի փոխանցել։ Հիմա տեսնենք։ Ուղղակի ասեք կարող փոխանցում առաջ դեպի Կոնեն եւ այդպես էլ փոխանցում չկատարեց Ավեն Բադոյան։ Հիմա փոփոխությունից հետո